Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումներն իրականացվում են 18 և բարձր տարիքի անձանց շրջանում ըստ դիմելիության կամավորության սկզբունքով։ Պատվաստումներն իրականացվում են առողջության առաջնային պահպանման կազմակերպություններում շաբաթվա բոլոր օրերին։ Շաբաթ և կիրակի սահմանվել են հերթապահություններ ժամը 10-ից 4-ը։ Նախապես պետք է զանգահարել նախընտրած պոլիկլինիկա անկախ կցագրումից և գրանցվել պատվաստման համար։ Պատվաստումներն իրականացվում են նաև շարժական պատվաստումային կետերում, ինչպես Երևանում, Հյուսիսային Պողոտայի, Դալմամոլի, Մեգամոլի, Ռոսիամոլի և Կասկադի հարակից տարածքներում, այնպես էլ մարզերում, Գյումրի, Վանաձոր, Կապան քաղաքներում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, դե ամեն անգամ ոնց որ նույնից սկսեմ, որ արդեն 1.5 տարուց ավել է մեզ մոտ համաճարակ է, բավականին ուժեղ, մենք ամեն օր կորցնում ենք մարդիկ հիվանդությունից, և այդ ընթացքում նաև եղավ պատերազմ, որը էլի տարավ մեր հարազատներին, և հնարավոր չի, որ այդ ամեն ինչը ազդած չլինի մեր հոգեբանական վիճակի վրա։ Բոլորս գիտենք, որ հոգեբանական վիճակը սերտ կապված է մարմնի առողջական վիճակի հետ, եթե մարդը ինչ-որ թույլ տեղ ունի, ինչ-որ մի բան, որը կարող էր դառնալ հիվանդություն, նման պայմաններում ավելի արագ դա տեղի ունենում։ Եվ ես հիշեցի, որ մենք ունենք լավ բարեկամ, որին մենք դիմում ենք այդ հարցերում, երբ որ ինչ-որ բան չի ստացվում, չենք կարողանում հաղթահարել որոշ այդպիսի նույն հոգեբանական վիճակները, դա դոկտոր Միրզաբեկն է։ Բարև ձեզ, դոկտոր Միրզաբեկ, ես առաջարկում եմ, որ մենք հանենք մեր դիմակները, որովհետև ես ձեզ առաջի հարցը որ տվեցի, պատվաստված եք, թե ոչ, դուք ասացիք այո, ասեցի որով, Չինականով, ապրեք։ Մենք համ պատվաստված ենք, սիրելի բարեկամներ, համ էլ ուրեմը հեռավորությունը ամեն ինչը պահպանած է, և ես, քանի որ հոգեբանության մասին ենք խոսում, քանի որ նման տեսակի ազդեցության մասին ենք խոսում, պետք է տեսնել մարդուն ամբողջովին, դոկտոր Միրզաբեկին, դուք պետք է տեսնեք, որ ինչ-որ վստահության պահեր պետք է անպայման առաջանան։ Դոկտոր Միրզաբեկ, այդ իմ նախաբանից արդեն պարզ է, ես ձեզ ինչ պետք է հարցնեմ, ձեր կարծիքով նախա կովիդայի և նախապատերազմական ժամանակ մարդկանց, որտես դիմում էին, ու հիմա ինչն ա փոխվել, ինչպես ա մարդկանց հոգեկան վիճակը փոխվել։ Դոկտոր Դավիթ, իհարկե, այս 2 տարի հանց պրոցես ա եղել մեր կյանքում հայերի հետ, որ մարդիկ հենարանը կորցրել են, և շշմած են, չեմ իմանում ինչ ա կատարվում, երբ ա պրծնելու, երբ ա սկսվի այլ, ու իհարկե դա խփում ա իրանց ապրելաձևի, կյանքի ուրակի վրա, որ ինքը առաջ, որ ոգևորված ա մի բան արել, հիմա անհետաքրքիր ա դարել ամեն ինչը, որովհետև մենք չենք հասկանում պատճառը և ինչով վերջանալու։ Ու շատացան աճախորդները, ինձ մոտ շատացան, շատը պատերազմից հետո մարդիկ, որ կորուստ են ունեցել կամ ցավեր են հայերի, Հայաստանի համար, հա, շատացան, և ինչ ասեմ, մեր սիստեմայով, մեր ձևով մենք շուտ ենք կարող հանենք իրանց այդ վիճակից, և ես ուրախ եմ, որ մի հատ վկլատ կարամանեմ մեր ժողովրդի համար։ Ձեր մեթոդներն եք օգտագործում, որոնք երևի կատարելագործել եք, այդ այսպես մի հարց, որ մարդիկ դիմում են, դուք ասում եք, որ ես բժիշկ չեմ և ինձ այդքան է չհետաքրքրում, թե իմ արդի ինչով ա հիվանդ, օրինակ եթե ունի հիվանդություն, բայց ես օգնում եմ, այ ասեք, այդ ձեր օգնությունը ինչպես ա լինում, կնկչված ա համ հիվանդությունը։ Մարդը գալիս ա ասում, ասես դիագնոզ ունեմ, ասում, գիտեք, ես դիագնոզ ինձ հետաքրքիր չի, ինչ եք զգում, պա վախ, ստեղ, անընդհատ ընկճված, կպչուն մտքեր, ոտերիս թույլ, մարմինս թույլ, անհավես, անհետաքրքիր, հա, փող չկա, կամ ֆինանսական լավ չեմ, կամ անընդհատ ուշ։ Դա ամեն ինչը կարա լինի միասին, հա, ամեն ինչ դա կա։ Ու մենք ուժը սկսում ենք գտնել պատճառը, հա, ոնց ա էտի, երբ ա սկսվել, ամ 2 տարի առաջ, հա, ու ճիշտ ասեմ ձեզ, որ վերջը, ստրեսը չի կարա լինի պատճառը,
կուտակված մանրմունները այնքան ուտում մեր մարմինը, որ իշքան մենք թուլանում ենք իմունիտետը իջնում է, այն վերջը ստրեսը տարակցնում է սաղ ստրեսները, որ եղել է մինչև վերջ։ Ու դրա համար գալիս է ψυχոսոմա մարմինի վրա, դա там այս դա կանացի օրգաններն է, տղամարդու պրոստատան է, այդ առաջինը արժեկազրկումից առաջի հիվանդությունը տա է, այդ կանացի օրգանները եւ տղամարդու օրգանները, որտեղ ինքը տղամարդը կորցրել է իրան ես տղամարդուն, ան պաշտպան իրան զգում կամ թույլ, նույնը կինը ինքը չի հասկանում այդ ինչա կատարվում եւ պաշտպանիչ չկա, ինքն էլ կինա երեխով զբաղվում, պատժեշկա չկա, դրա համար իրանց սկսում է հիվանդանալ կանացի օրգաններ, բայց որ մենք հանում ենք ցանկություն պատժեշկա ստանալու, սա գալիս է տեղը, որովհետեւ ով քեզ պատժեշկա է տալիս, ինքը քեզ սաղի կյանքը ունենալու է, իրանք որտեղ հասկանում են, որ սկսում են իրան ինքնորոյին զգալ եւ ձեր այդ ներգործությունը մարդու հոգեկան աշխարհի վրա կարող է բերել նրան, որ ինքը ցանկանա գնալ ու բուժվել, այսինքն թե ինքը գիտի, որ ինչ որ բան է իրան անհանգստանում, գանգատներ ունի, չգիտի բուժվի, չբուժվի, հետաքցում, գալիս է ձեր մոտ եւ դուք իրան տալիս եք հույս, ինքը ասում է ես պետք է բուժվեմ։ Իհարկե բժշկությունը պետք է, ուզում ես պայթի առանց բժշկի շատ դժվար այդ մարդուն իմանալ իր անապագան։ Ես ոս պրոֆիլակտիկ եմ անում, կամ այդ բժիշկը մարմինը օգնել է բուժել, վիրահատել է կամ ինչ, բայց ասադըք աստալսը, թե ես նստվածքը, ես նստվածքը իհարկե հանում եմ, որ ապագայում այդ ուռուցքը էլ չլինի, որտով եթե վիրահատում ես, մեկ է այդ նույն տեղով մի քանի տարուց հետո նորից է սկսում, նորից պետք է վիրահատում, որովհետև ԴՆԹ-ն ծրագիրը ջնջաշ չի այդ հիվանդության, այդ ստրեսը դուրս եկած չի, դրա համար ինքը ամեն նոր այդ մարդուն տեսնում է ու այդ նույն օրգանը սկսում է պայթել, դա օրինակ լյարդը, նոր հասկացանք, որ լյարդի հիվանդությունը այդ ստրախգոլը դա, ում գործից խանում են, հա, կամ ֆինանսական կտրված կա, լարտը սկսում է ցավել, մենք գնում ենք ջնջում այդ ստրեսները, որտեղ կապված է կորուստի հետ, լարտը չի ցավել, թե մի հատ լավ սեղան է գցում արդը հացը ուտում, там թոքերը оказывается страх смерти, да, թոքերը, որ ջնջում եք մանկությունում, երբ այն կվախեցե մահից, թոքերը ազատվում են։ Լավ, դոկտոր Միրզաբեկ, ասենք թե եկել է, գիտի որ կա դոկտոր Միրզաբեկ, իրան թվում է, հույս ունի, որ դոկտոր Միրզաբեկը իրան կօգնի, բայց ինչ որ թերահավատություն կա նաև, դուք որ գալիս է մարդը, զգում եք դա, եթե դրան ո՞նց եք պայքարում անմիջապես։ Գիտեք, կարծես լավ հարց եք տվել, միջով ես մարդու չզգամ, ես չեմ իմանում ինչ հարց տամ, եթե ես իրան չզգամ, ա շաբլոնով անեմ, դա դառնում է հոգեբանություն, դա ուժը տարերներով պետք է գա մոտս, բայց ես իրան զգում եմ, ու ինչքան ինքը չի հավատում, այնքան ինքը անկեղծ է, դա էլ կա, ասում է ատեիստը ավելի հավատացյալ է, քան թե հավատացյալ է, չէ, որովհետև ատեիստը անկեղծ է, ասում է չի հավատում, ի՞նչ սա, ու եթե ինքը չի հավատում, ինքը ուժը ճիշտ է պատասխանում հարցերին, եթե ինքը հավատում է, հույսով է գալիս, ինքը ուզում է ինձ օգնի, այդ ժամանակ ինձ խանգարում է, ինձ հետաքրքիր է պրոցես, հավատ չի հավատ, դա սրեսվո մանիպուլյացիա է, նա ասում է, ամեն մարդ ուզում է հավատացնի, որ գրավի, մեզ էլ դա պետք չի, պրոցես անկեղծ պատասխան է հարցերին, ի՞նչ սա։ Դոկտոր Միրզաբեկ, մենք հիմա ապրում ենք համաճարակի պայմաններում, մենք ունենք վարակիչ ագենտ վիրուս, որը վարակում է մեր ժողովրդին, ունենք հիվանդանոցները լցված են, եւ այդ որ ասում ենք, որ վախը կա մահվան դեմ եւ այլ, բոլորիս մեջ այդ վախը նստել է, այդ պայմաններում դուք դժվար կարողանաք վերացնեք վիրուսը, չէ, ոչ ես, ոչ դուք չենք կարող դա անենք, այ ինչ եք դուք առաջարկում մարդկանց լինելով վիրուսի պայմաններում այնուամենայնիվ? Իհարկե ես իրան պատրաստում են մահի, դաժե սովետական ժամանակ հրամանատարները Աֆղանիստանում եւ Ղարաբաղում սալդատներին ասել են միջև բոյը, պատկերացրեք, որ մերել ենք, մեր հրամանատարը Իսրայելանը
ինքն էլ է մեզ սենց ասել, ու տրա համար զոհվածները քիչ են ելնում, որտեղ մարդը պատրաստա, ուժը մահ անցել է, ու մենք էլ ենք անցնում ենք այդ մահը, մահի վախը դուրս է գալիս, այդ մարդը չի վարակվում, ոչ գրիպ, ոչ COVID, կամ եթե վարակում է երկու ռեկորդ ոտերի վրա, ու ինչքան շատ ես զգուշ այդ COVID-ի դեմ, այնքան ռիսկը շատ է հիվանդանալը. Բայց համաճարակային մեթոդները պետքա կանոնները պետքա պահպանել, դեմ չեք, չէ, այդ տեսեք, ես նկատեցի, որ դուք եկել եք դիմակով մեզ մոտ, հիմա ասենք, եթե կա մի հատ ձև շատ պարզ, որով դու կարող ես սահմանափակես վիրուսի ներմուծումը քո մեջ, խիչանես, որ պետքա անես, չէ, բայց ես շատ հետաքրքիր միտք ասեցիք, որ եթե մարդը, ոնց որ ասած, արդեն հաղթահարում է մահը, ինքը ավելի դիմացկուն է դառնում։ Ու դաժե քան է եղել, որ ես շաքարը երկու տակ իջնում է, ուռուցքը իջնում է, դաժե անկալոգիա եղել, բայց ես ասում եմ, ես անկալոգիա չեմ բուժում, ասում եմ, դե ինչ անեք, վերջի վարիանտը դուք եք։ Դե ինքը մեկ ասենց տենց բուժվում է այդ մարդը, իր ամոտ, իր գանգատները շարունակվում են բուժման պայմաններում, իսկ դուք, որ ուրեմն իրան կարողանում եք, այսպես ասած, ուստանովկան փոխել իր մեջ, այդ իր կարգավորումը, հոգեբանական, երևի ինքը սկսում է հավատալ, որ լավ է լինելու ու բուժում է, լավ է աշխատում, չէ՞։ Ռազգադնա զագատկա ինձ ինտերեսն է, նույնը ինքը եթե մահը անցել է, ուժեր մնացած հետաքրքիր չի։ Խմբային ունեք, դասերանում եք։ Խմբայինը չամարա, որ մարդիկ ծանոթվեն, որովհետև թանգա մեզ մոտ, կգ այդ քան իժան չի Հայաստանի միջոցով, դրա համար գալիս են խմբային, խմբային էլ ես մի հատ դեպք հանում բոլորից, անցալից, հա, ուժը ստացվում է։ Ինչքան գիտեմ, ահագին արագ է ձեր մոտ լինում ստրեսից հանելը։ 5-7 րոպե, 10 րոպե, ու եթե շատ է պատերը հաստ, մի քիչ երկար։ Չեք ծեծում, չէ, դուք։ Մեկ հայհույ եմ, մեկ վիրավորում եմ, բայց այդ վիրավորանքը իրան չեմ վիրավորում, իրան արժեքներին եմ վիրավորում, իրան տրամար են կարմրում, ասում էդ խի ասենց խուլիգան խոսում, այսի խուլիգան չի, որդնակ շատերը բարձ ու խարան ես ասում կարմրում, ասում պր գիտեք երկու ժամ կյանքից գնաց, այդ կարմրելուց, տրամար ես հանցանում եմ, որ հանց հայհույր է ինքը սովորի, որ սկսի նորմալ ապրել։ Խորհուրդ տալիս եք ձեզ դիմել, դոկտոր Միրզաբեկ, նրանց, ովքեր որ պատերազմից կորուստներ են ունեցել, որոնք անդառնալի են, վերջ, ինքը կորուստ է ունեցել, մայրը եւ այլն, բայց պետք է ապրի, մյուս երեխեքի համար կամ կրկին երեխա ունենալու համար, խորհուրդ տալիս եք դիմել։ Ձեր մեջ ուպրավլայուշին, մեր տնորի նսկարած, Ձիանան, ինքը իր վրա զգացել այդ ցավերը ինքնելակին, ու գալիս են ճվոց, այդ գորուց, կամ դաժ ինձ վրա են հարցակում, եղել է ինձ վրա են հարցակել, ու ես Ղարաբաղցի եմ, դա էլ է եղել, ես անվճար եմ իրանց, մին տարի ունդունել անվճար, ու ստացվում է, հանցարել ենք, որ ինքը համաձայն է, որ հապրատում չի գալու, որ սկսի նորմալ ապրել ուրիշ երեխեքի համար, կամ մնացածն էլ չկործնի, որտով մայրական մնացը սենց վատբան ունե, եթե մեկին կործրավ, մնացածին անկախ իրանից ինքը սպանում է, չերեսչուր խիստ լինելով, կանտրոլը շատանում է վերահսկիչ, վերահսկելը, ու այն մնացած երեխեքը ավելի շուտ են հիվանդանում և ռիսկը մահանալու ավելի շատանում, բայց մայրը չի պատկերացնում, որ ինքն է սպանում իրանց, իրան վախով, որ հանկարծ իրան չի կործանի, ու մենք այդ բաները հանում ենք, ու ուժը ընտանիքը զարգանում, դաժե ֆինանսական են գալիս, ինչքան մայրը, սա մայրից է գալիս, ինչքան ես հիշում եմ մամաներին վերակայնացնում եմ, հետո ինձ պատմում եմ, որ մինակ առողջություն չի գալիս, ֆինանսական ապահովություն էլ է գալիս, ասում է ինչու են եվրեիները հարուստ, որովհետև կանանց վրա չեն գոռում, գիտեք, դրա համար երկ աշխարհը սախ գրավել են, ու իմացեք, որ կինը ամեն ինչ է, դաժե երեխեքի պապայի հետ հարաբերությունը կապված է պապան ոնց է վերաբերվում մամային, սաղ մաման, եթե սուրդա 95%, 5% պապանը բազմացնել և գնալ անտառ վայրեխոս բերել,
տղամարդը երկու բան ունի, մնացածը սաղկան կանայք։ Դոկտոր Միրզաբեկ, այսօր կավարտենք արդեն, ես գիտեք միշտ ասում եի, հիշում եք, որ գալիս էիք, ես ասում եք ձեր ամեն գալը, ինձ, որ ես այդքան էլ էմոցիոնալ մարդ չեմ, ու ոնց որ ասած մի քիչ դիմացք ունեմ էլի ամեն ինչին, անգամ իմ մոտ առաջացնում էիք շատ մեծ օպտիմիզմ, լավատեսություն, որ պետք չի շատ խտացնել չարությունը ու նեգատիվը, պետք չի։ Դե մենք երևի սրանից հետո կհանդիպենք կրկին, ես կարծում եմ, որ ժողովրդին էլ է պետք ձեր հետ առնչվելը։ Սիրելի բարեկամներ, ասեմ, որ դոկտոր Միրզաբեկը առաջի պատերազմի ժամանակ Ղարաբաղյան շատ լուրջ մասնակցություն ունեցել, այդ որի ասում է զոհեր, որ ասում է պատերազմ եւ այլն, դե ինչ-որ մի հատ կաբինետային հոգեբանի խոսք չի, որը սկի մի հատ գնդակի շվոց չի լսել ականջի մոտ, գիտի ինչի մասին է խոսքում, խոսքը։ Եվ դուք, դոկտոր Միրզաբեկ, իհարկե կարողանաք ձեր, թեկուզ ես համոզված եմ այս հաղորդման մեջ հնչած խոսքերով, շատերի մոտ լավատեսությունը արդեն ներշնչել եք, դուք դիմեք դոկտոր Միրզաբեկին, և ես համոզված եմ, որ ինչ-որ տեղաշարժեր դեպի լավը ձեր մոտ տեղի կունենա։ Շնորհակալություն, դոկտոր Դավիթ, շատ հետաքրքիր հարցերի և շատ հարմարավետ ես հետ պատասխանել։ Եվ մարդկանց ասեմ, ապագայի աճախորդները, երբ որ դուք գաք, դուք կհասկանաք, որ այնքան դժվար չէ ապրել առողջ և ուրախ և վստահ, այնքան դժվար չէ։ Մենք արժեկազրկելով եք ձեր տանջանքները, ու հասկանաք, որ ես ոնց եմ ապրել, իրականում էլ այդքան դժվար չի, շատ հասարակ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումներն իրականացվում են 18 և բարձր տարիքի անձանց շրջանում ըստ դիմելիության, կամավորության սկզբունքով։ Պատվաստումներն իրականացվում են առողջության առաջնային պահպանման կազմակերպություններում շաբաթվա բոլոր օրերին։ Շաբաթ և կիրակի սահմանվել են հերթապահություններ ժամը 10-ից 4-ը։ Նախապես պետք է զանգահարել նախընտրած պոլիկլինիկա անկախ կցագրումից և գրանցվել պատվաստման համար։ Պատվաստումներն իրականացվում են նաև շարժական պատվաստումային կետերում, ինչպես Երևանում, Հյուսիսային Պողոտայի, Դալմամոլի, Մեգամոլի, Ռոսիամոլի և Կասկադի հարակից տարածքներում, այնպես էլ մարզերում, Գյումրի, Վանաձոր, Կապան քաղաքներում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։